Ja selim sajlu ta esi Yerevi, bats asi che, sajlu chi kragotsa. Jami megan mek chkar, ha. Նոր քիչորոր ցանկվածում գրակոցների հրավարություն է եղել գիշերը բնակելի այս տան ու դրա հարակից տարածքից ոստիկանները գտել են 19 գրակված պարկուճ, 2 գրակված գնդակ։ Հիվանդանոց է տեղափոխվել 3 քաղաքացի, 3-ն էլ ոչ թե հրազենային, այլ դանակի կտրած ծակած վերքերով։ 3 ոստիկանացել են, որից 2-ը վիրահատվել են, մեր կապահին վիրահատված 2 քաղաքացիների վիճակն գնահատում է կայսոնը։ Դեպքի վայրում պատմում են, որ գիշերը 12:50-ին այս տամբակ է ներխուժել Porsche մագնիշի մի մեքենա։ Տանտիրոջը մի քանի անգամ դանակահարել են, բայց ներխուժած մեքենայի վրա էլ եղել է գրակոցի 18 հետք։ Մի քիչ հերո ռեստորաններ կա էլի, մեկ-մեկ որ այդ հրավառություններ ալինում է ձեներա, մեկ-մեկ կարելի ասել, որ խառնում ես դրա հետ ու ուշադիր էլ չես լինում կոնկրետ այդ հրավառության ձենա թե ոնց է էլի։ Ոստիկանությունը պարզել է, որ տամբակում գումարային հարցերի շուրջ վիճաբանել է 6 մարդ, կտրող ծակող գործիքներով հարվածել իրար, հետո նրանցից մեկը կրակել է իրեն ուղությամբ ընթացող մեքենայի վրա։ Տղամարդը ձերբակալվել է, քրեական գործ է հարուցվել սպանության փորձի, ապօրինի զենք օգտագործելու հոդվածներով։ Երևի ուրիշի շարայեգի կբիրան, խելոք իրանց համար շատ քաշած ապրումը մեծ մարդը 64 տարեկան։ Լրացուցիչ զնությամբ դեպքի վայրում հայտնաբերվել է նաև Կալաշնիկովի ինքնաձիգ, 67 փամփուշտ, դանակ, 24 գրամ մարիխուանա։ Գիշերվանից ոստիկանական հսկողության տակ է թե տամբակը, թե տան մյուս անդամների անվտանգությունը։ Ի դեպ, գիշերը առաջին համալսարանական հիվանդանոց են տեղափոխվել դանակահարված ևս 2 քաղաքացի Երևանի 1 այլ հատվածից։ Աննա Հովանեսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։